Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգույն Սրբո ամեն։ Ճշմարիտ գսեմ ցեզի, որդին ինքն իր մե բան չի գրնար գադարել, եթե հայրը չէ դված իրեն այդ իշխանությունը։ Այսօրվա Ջաշու ավետարանը, սիրելի ավադացյալներ, որ գարտացվեցավ Հովաննու ավետարանի 5-րդ գլխու մեջ, ուր գհաստատե եւ գսահմանե Քրիստոսի հեղինակությունը, իր աշխարհ քալը, կարոզելը, մարդոց փրկության համար բայկարիլը եւ աբա տեւի երգին կամպարնալը։ Օնզանազան մտածումներ կփոխանցե մեզի Հովաննես ավետարանիչ, որ Քրիստոս իսկապես Աստծո կողմէ ղրկված էր ծրագիրը իրականացնելու եւ այդ հիմնական ծրագիրն էր առաջին մարդը ազատագրելու իր մեղքերեն, մարդը վերականգնելու իր անգյալ վիճակեն եւ վերջապես երրորդ ընտանիք կազմելու, որ պիտի գոչվեր քրիստոնեություն։ Այս իր առաքելությունը, որ գդարեց Հիսուս, խաչին վրա արդեն դվավ իր եզրափակիչ խոսքը, ըսավ հայր ամեն ինչ գդարյալ է եւ շարունակեց իր դնորինական խորհուրդը։ Սակայն իր հարութենեն ետք դեպքեր բադահեցան քրիստոնյաներու եւ հատկապես իր առաքյալներու կյանքին մեջ։ Ղուգասու ավետարանի մեջ շատ հստակ կսե, երբ գիրագի առավոտ Մարիամները կացին առաքյալներու նսին, թե դերը քերեզմանի մեջ չէ, հրեշտակը մեզի իսավ թե հարություն արած է։ Առաքյալները գասկածով մոտեցան հարցին, նույնիսկ Ղուգաս ավետարան շատ գեղեցիկ բացատրություն մը գտա, անոնց հոգեվիճակը, անոնց մտածելակերպը եւ հուսահատությունը հայտնելու համար, գսե ոմանք ըսին առաքյալներեն, թե ծեր ըսած բանը ծննդաբանություն է, այսինքն բարապ խոսք է, այդպիսի բան չի գրնար լալ, գրնա մերել մարտնալ եւ ետ կյանքի վերագոչվիլ։ Քրիստոսի առաջ, այո, բայց Քրիստոսի վերջ անշուշտ հարցը կփոխվի, որովհետեւ Քրիստոս ինք երեխայրիկն էր բոլոր քրիստոնյաներուն, թե ինչպես ինք հարություն արավ, պիտի հարություն առնեն նաեւ բոլոր անոնք, որոնք գահավադան Հիսուսի։ Առաքյալները փախուստի ջամփա բռնած էին, մեկ մասը Մաուս կերտար իր առօրյան շարունակելու, Պետրոս առաքյալ գրգին նավը վերադարձուցած էր իր բաշտոնյաները նաև, ետ ցկնորսությանը սկսած էր, գարկ առաքյալներ իրենց նախկին արհեստերուն վերադարձած էին, որովհետև կգարձեին, թե Քրիստոսի տաղումով վերջ կդած է ամեն ինչ։ Սակայն մեր Տեր Հիսուս Քրիստոս հոն հեղափոխություն մը գդարեց, երևցավ իր առաքյալներուն եւ աբա կոդեբնտեց իրենք եւ վերադարձուց իրենց բաշտոններուն, յուրաքանչյուրին հետ առանցին հանդիպում ունենալով, Թոմասի հետ առանցին հանդիպեցավ, այլ 8 առաքյալներու հետ առանցին վերնադան մեջ հանդիպեցավ, երկու առաքյալներ փախուստի ջամփան բռնած Էմմաուս կերտային դիմացնին ելավ եւ վերադարձուց իրենք դեպի Երուսաղեմ։ Եվ Պետրոս առաքյալի հետ սակայն դարբեր մոդեցում մգար, որովհետեւ Պետրոս պետք էր Քրիստոսի հանդիմանության արժանանար իր ընթացքին համար։ 3 անգամ ուրանալուն դիմաց Քրիստոս 3 անգամ իրեն ըսավ Պետրոս, որ իր նախկին անունը Սիմոն էր,
Սիմոն Հովնանի որդի գսիրես զիս, Պետրոս առաջին անգամ ասավ այո, երկրորդ անգամ գրկնեց Հիսուս նույն խոսքը, գրգին ասավ այո, երրորդին Պետրոս ընդվզած ասավ դեր, ինչու երեք անգամ գարցնես ինձի, չես գիտեր, որ ես քեզ գսիրեմ, դու շատ լավ գիտես, որ գսիրեմ քեզ, ասա որ կնա հովության բաշտոնդ գադարե, հուսահատութենե դուրս ելիր եւ դարձիր իմ իսկական առաքյալս, Պետրոսոն անդրադարձավ եւ վերադարձավ առաքելական խումբին եւ սկսավ քրիստոնեության կարոզությունը ամբողջ աշխարհի մեջ եւ հոս մեր եկեղեցին հայ առաքելական եկեղեցին զատգեն յետք եկո գիրագիներուն յուրաքանչյուրին անուն մտված է ինչպես դված ենք անուն մեծ բահոց 7 գիրագիներուն նաև դված է Քրիստոսի հարութենեն մինչև համբարձում երկարո գիրագիներու զանազան անուններ նոր գիրագի գրկնազադիկ 8-րդ օրը այդպես կոչվեցավ որովհետև Հիսուս գնաց վերնադուն եւ առաքյալներուն զադիկ դոնել դվավ որովհետև անոնք փախած էին եւ կացած էին իսկ հաջորդ գիրագին գանաչ գիրագի գոչեց որովհետև Քրիստոսի եկեղեցին սկսած էր գանաչ քույն առնել ինչպես որ կառնան մեջ բնությունը գանաչա զարտվի ձիլեր գարցակվին դերևներ գուդան եւ գանաչ քույնը գարնեն գանաչ անվանված էր իսկ երրորդ գիրագին որ այսօր է այդ գանաչ դերևները գարմիր ծաղիկներ սկսան դալ այդ գարմիր ծաղիկները երկու իմաստ ունին առաջինը Քրիստոսի արյունով գարմիր արյամբ ծաղկած գիրագի երկրորդ Քրիստոսի արյամբ գարմիր հաստատված եկեղեցի Պապկեն Գյուլեսերյան կաթողիկոս շատ գեղեցիկ բացատրությունն ու գտա մեզի այս գարմիր գիրագին գսե գարմիր գիրագի Քրիստոսի արյամբ ծաղկած գիրագի ապա գշարունակե անոր արյամբ հաստատված գիրագի այս գիրագի օրը նվիրված է Քրիստոսի թափած արյան որ մեզի համար թափեց Բողոս առաքյալ շատ գեղեցիկ գսե շատ սուղ քին վճարվեցավ մեր փրկության համար այդ քինը ինչ էր ոչ տրամ էր ոչ ոսկի ոչ հարստություն այլ Քրիստոսի անաբակ արյունը թափվեցավ մեզ փրկելու համար ուրեմն այս գիրագին ինչպես բնությունը գարմիր գագաչներ լալաներ կփանա ուրեմն այս գիրագին նաև Քրիստոսի արյամբ ներգված գիրագի է եւ մենք այսօր զայն գդոնենք Պապկեն Գյուլեսերյան կաթողիկոս գարմիր գիրագին մեջ գդեսնե այլապանական իմաստը նմանությունն Քրիստոսի արյունով ծաղկած գիրագին եւ հիմնված եկեղեցին գսե այս առնչությամբ ան բանաստեղծություն մնալ օրինած է այս գիրագին համար որ գսե գարմիր անվանի օրն այս նազանի զիդերն երևի որպես զատկի օրն գիրագի եւ այն զիգոչի գարմիր գիրագի եւ հուժ բաչաջի արյամբ ծաղկի Քրիստոսի ուրեմն ոմանք գարմիր գիրագին նվիրած կտեսնեն Հիսուսի աշակերտներուն հայտնվելուն Պետրոսի ուրացումին եւ ներում ստանալուն գարմիր գիրագին սովորություն դարձած է երթալ բացօթյա եկեղեցիեն հետ անշուշտ
երթալ բացոտյա դեղեր եւ հոնգե գարմիր վարտեր եւ գագաճներ քաղել։ Անգասկած որ քարնային եղանակին գսե Պապկեն Կաթողիկոս եւ արքասավորության իմաստը այն գարմիր գիրագի դոնագադարության մեջ, այսինքն ձլելու, ձագելու, ինչպես գիտեք այս օրերում նաեւ գենթանիներ գծնին, կառնուկներ հարաճկուկան եւ գսկսին քալել, որ հավանաբար գավ ունի նաեւ բնության բաշտամունքին, զայն գաբե, երբ մենք դակավին քրիստոնյա չէինք եւ բնությունը կբաշտեինք, այդ բաշտամունքի եւ երկնքի բայցարացումին հետ կսե։ Սովորություն էր նաեւ Սուրբ Պսակի արարողության ընթացքին այս օրը բսակվողներուն անոնց գարմիր եւ գանաչ երիզներով զարդարված բարաններ կամ ժավավեններ կգաբեին անոնց բարանոցեն գսե, անոնց վիզեն կգախեին, որպես խորհրդանիշ բդղապերության եւ արկասանքի։ Գարմիր գիրագին այս գեղեցիկ սովորությունը այժմ մորցված է, լավ գլա որ գսե Կաթողիկոսը վերադառնան հայեցի եւ դոմիկ տաստիարակության մեկ բաժինը այս գիրագի սովորությունը։ Նաեւ գարմիր գիրագույնը դարձած է հաղթանակի խորհրդանիշ, նաեւ բայկարի խորհրդանիշ, մարդական տրոշները, բայկարի շկանշանները, մեդալները ընդհանրապես գարմիր գույներով գզեդեղվին քաչերու եւ հերոսներու գուրցքին վրա։ Քրիստոնյային համար, որովհետեւ սովորական դարձած է այն ասույթը, որ գսե քրիստոնյային կյանքը բայկար է, չարին թեմ, բայկար է մեղքին թեմ, բայկար է ամեն վատ արարքներու եւ գործերու թեմ։ Ուրեմն այդ ուղին նաեւ մեզ հիշեցնել գուտա 1915 ապրիլ 24-ի գարմիր գույնը։ Այդ դարին գարմիր գիրագին իսկապես հայ ժողովրդի համար գարմիր եղավ, որովհետև 1.5 միլիոն նահատակներու արյունը թափեցավ, ընդխառնվեցավ Քրիստոսի արյան հետ, որովհետև քրիստոնյա ժողովուրդը գսպաննվեր, աքսորի գենտարգվեր, որովհետև հայ էր եւ որովհետև քրիստոնյա էր եւ որովհետև մշակույթի զարգացումի միշտ ընթരാճ կացո անցմներ։ Հետևաբար քանի օրեր մենք ոգեգոճեցինք ապրիլ 24-ը, այսօր ալ դակավին պիտի ոգեգոճենք ապրիլ 24-ը եւ հիշենք մեր նահատակներն ու մերելները, որովհետեւ պատմությունը մեզի ցույց կտա հետեւյալը։ Հռոմեական գայսրությունը գար ժամանակին, որ այսօր գոյություն չունի, որ ամբողջ աշխարհի աշխարհակալ դարձած էր, գործանած եւ կացած է այդ գայսրությունը, որովհետեւ բաժարներեն մեկը վերլուծաբաներ գսեն, որովհետև ան իր ամբողջ հավատքը տրած էր բռնի ուժին վրա, մարդ սպանելով, մարդ գախելով, մարդ խաչելով, մարդ այրելով, գուզեր հաղթանակ դանել, գործվեցավ ու կնաց։ Իսկ երկրորդ հիմնական բաժարը գսե, որովհետև Հռոմ մորցավ իր մերելները, մորցավ իր նահատակները, ճիշտ այդ բաժարով գործանեցավ ու կնաց։ Այդ է բաժարը հավանաբար, որ մենք 111-րդ դարին է, որ գնշենք մեր հերոսներու, նահատակներու հիշադակը։ 111 դարի անցած է, բայց դակավին անոնք մեզի ըսելիք ունին, մենք անոնց մե առնելիք պատկամ ունինք։ Բադահած է այս անբատմելի նախջիրը, ոչ մեկ գերբով կարելի չէ մոռացության անցնել։ Արևմտյան բարգավաճ հայությունը
Արևմտյան Հայաստանի եւ կազանային բռնգումներեն մոլեկնած турք խուժանը իրար գհանտիվին։ Հոս գուզեմ արխիվներեն առնված, որովհետև անոնք, որոնք վերաբրեցան ցեղասպանութենեն, սկսան գրել իրենց հուշերը, հիշադակները, եւ շատ մկիրքեր հրադարակված են, եւ բոլորիս դրամատրության դակ է գրնանք ունենալ եւ գարտալ։ Սակայն աչքիս զարգավ վերջերս քիրկը, որ կնած է հայ կահաննամը Արևմտյան Հայաստանեն, բայց չսերտ է որ քաղաքեն է, ուրեմն կահաննային անունն է Դեր Վարդան ավակ կահաննա Դյուլգերյան։ Իր հիշատակներուն մեջ կգրե Զադիգը դոնագադարելու գենսուրախ բատմության օրերն էին, այսինքն այս օրերն են Գարմիր գիրագի։ Երբ կբացվին գսե քեհենին, այսինքն դժողքին երգատե տարբասները, դժողքի ընտերքներեն դուրս կգնետվեին մարդագերբ սոսկադեսիլ սատանաներ, զինված փիրերով ու մագաններով, պահերով ու պրիչներով, գացիններով, մսակորձի թանակներով, սրածելու, գեղեկելու և գոդորելու ամբաշտպան հայությունը, թրգական զորքերու անկտության գհանցնվի հայությունը, փողոց նետված տուրք ամփոխներ ասկի ավելի կերազանց խրախճանքի արիթմը չէին գրնար ունենալ, գոհացում դալու համար իրենց բնաստային սկացումներուն, ամեն դեղեն գսե գերևի նոր խուժանմը, և տրկերեն պարը կործածած է, անոնք որոնք գհասկնան, որ գսե խուժանը թաղ բդդած ժամանակ ներդե էրմենի վար, ուր հայ գհարցնեն իրարու, որբեսի ծույց տան հայերու հավաստանած տակստոցները։ Այս ողերիմ խոսքերը գլսվի գսե ամփոխին բիղծ շրտունքներեն, չեմ գարձեր, որ գսե մարդկային անասնական բնաստը այս ադելավար անկտությունը ցուցաբերած ըլլա բատմության մեջ, ովև մեկ ժամանակ դժոխային արդահայտությամբ։ Աբա եզրագացություն քիրքին վերջավորության կահաննան իր եզրագացությունը գարցանակրեգսե։ Հայ կահաննամն եմ նվիրաբեդական առաջին աստիճանի վրա, որովհետև եկեղեցական գարկերը 4 նվիրաբեդական աստիճաններ են։ Ես առաջին գարկի վրա գսե, իմ գոչումս է ներողամիտ ըլլալ ամեն մարդու։ Մենք պետք է ներենք, որպես եկեղեցական։ Որքան ալ ծանր ըլլա անոր կործած մեղքը և հանցանքը, բայց այս հայաչինչ ցեղասպանության հանդեպ թող Աստված ու եկեղեցին մեղք չհամարեն ինձի, անգարող եմ, չեմ գրնար ներել, անգարող գսկամ ներել չարտարար ժողովուրդը, որ արմադախիլ դրավ և փորձեց ընել երկրի մագերեսեն իմ ազգս։ Այս բոլորին իդեսկս է բեդություններ, բևերային, սառնասրդություն գծուցապերեն։ Անոնց այս ընթացքը նույնքան համազոր է մեղքի, որքան հայաչին ցեղասպանության հեղինակներուն հանցագործությանը, ամբաշտպան հայության հանդեպ։ Ահավասիկ հայ կահաննայիմը հիշադակությունը, որ հանձնված է թուղթին և դրամատրված է մեզի, որպեսզի ըսենք բոլոր անոնց, որոնք գսեն թե նման
ցեղասպանություն դեղի չէ ունեցած։ Ահավասիկ փաստը, ահավասիկ դվյալը։ Հետևաբար քանի օրեր առաջ հայ Սուրբը Դբրոցի աշակերտներուն միասնապար մարգամի մեջ բուրագինքով մենք խոսքեր արտասանեցինք, որ այս դարվա մեր մտածումը պետք է կենտրոնանա, թե գրնանք մենք հաշտվել ցեղասպանին հետ, մտածեցինք, գրնանք ցերկ երկարել, երբ ցեղասպանը չանդրադառնար իր սխալին, հիմա պիտի սեք թե ավետարանի մեջ գրված է, թե Հիսուսը սավ ները տշնամիտ, օրնե կեզի անիծողներուն, այո, մեր բարդականությունն ու բարդավորությունն է, եթե թիմացի գողմնալ մտածե ավետարանին պես, եթե թիմացի գողմը ավետարանին պես չմտածեր, տուն ինչ պիտի ընես։ Օրմը ջկնավորի մգյանքը կգարտայի, գսել լերնեն իչած էր շուգայեն իր ընկերներուն պետքերը, գարիկները գնելու համար։ Ցնցոդիներով, բادرդված հագուստերով, փոփիկ, ջկնավոր, մորուկը, մազը երկար, բարգի ռուսին, դեպի լեր կբարձրանա իր ընկերներուն կով։ Եվ հանգարց գսե տուրք զինվոր մը կտեսնեսինք և կգանչե։ Գսե հոսեգուր, ջկնավորը գհն ազանտի գերտա։ Գսե ծեր կիրքին մեջ կրված է, որ եթե ապտակ մը զարնեմ կեզի, մույս երես դվի դարձնես։ Գիչն է իրցիեն և ջկնավորին ապտակ մը գզարն է, ջկնավորը մույս երեսը գդարձն է, մեկ ադալ մույս երեսին գզարն է, հազիվ երկրորդ երեսին ապտակը զարգած, ջկնավորը բարգը գտնե կետնեն և զինվորը գարն է, ոտքին դագը գսկսի զինք հարվածել։ Զինվորը գգենա գսե, եղբայր, ծեր ավետարանի մեջ կրված է, գսե, այո, կրված է, առաջինը զարգիր գսե, չուզեցի կու մագարտագիտ իչնել, երկրորդը դարձուցի, բայց ատկևեր չէ կրված գսե, թե ինչ պիտի ընեմ։ Առաջին ապտագեն ետ երկրորդը դարձուր կրված է, դարձուցի և տուն չամըց ծար կու հրած այս աբուշ արարկետ։ Հետևաբար երկրորդ բաժինի մեջ գսե, ես ազատ եմ և գրնամ դիմադարձել և պատասխանել։ Ապա մենք կտեսնենք Գեթսեմանիի բարդեզին մեջ, երբ Հիսուս իր առաքյալները երկու անգամով ղրգեց առաքելության։ Կացեք հսավ, կարոզեցեք, հիվանդները բժշկեցեք, մարդոց մեջ են չար ոգիները դուրս հանեցեք։ Կացին, մեկ մասը հաճողած վերադարձան, մեկ մասը անհաճող վերադարձավ, որով դակավին սկիստն էր։ Իսկ վերջին անգամ, որ պիտի ղրգեր, իրենց ըսավ նայեցեք, ձեզ կղրգեն որպես քառնուկներ քայլերու մեջ, ձեր հետ մախաղը արեք, հացի դոբրագը արեք, մեջը հաց տրեք և ձեր մեջքին սուր գաբեցեք։ Որովհետև ձեզ կղրգեն որպես քառնուկներ քայլերու մեջ, սուր գաբեցեք ըսավ Հիսուս, կրված է ավետարանին մեջ, ինչու համար, ոչ թե անիրավություն ընելու համար սուր գաբեցեք, ձեր իրավունքները պաշտպանելու համար, եթե մարդիկ խոսքով չեն հասկնար, սուրով պիտի հասկացնես, ուժով պիտի հասկացնես, որ տուն իրավադեր ես և բահանջադեր ես։ Այս է 2026 թվականի ապրիլ 24-ի ոգեգոչումի բահանջքը մեզ մե, եթե բահանջադեր ենք,
պետք է մտածենք կրնանք հաշտվել տշնամին հետ, որ դագավին գհոխորդա եւ գսե անակ բանդերի չէ ունեցած մեր մեծերուն կրությունները գարտանք, ավետարանը գարտանք, ավետարանը խեղջերու եւ դգարներու ավետարան չէ, ավետարանը զորավորներու ավետարան է, իրավունքը պաշտպանելու ավետարան է, Տշնամիտ եթե չամչնար, տուն չես ուզեր իր մագարտագին իջնել, բայց ցույց պիտի դաս, որ տուն կարող ես քո իրավունքներդ պաշտպանել անշուշտ միշտ իրավունքով, ոչ թե անիրավ դեղ։ Եվ այս դարվա 2026-ի ապրիլ 24-ը օր հասական օրմն է մեր հայերուս, որովհետև մեր տարավոր ողերիմ տշնամին ոչ թե միան գուրանա ապրիլ 24 եւ ցեղասպանությունը, այլ նաեւ գործել նորերը կործել։ Այս նորերը կործելու մեջ մենք հանցանք չունենք հավանաբար։ Ամբողջ աշխարհը հանցավոր է, որովհետև առաջին ցեղասպանության չբաժեցին ցեղասպանը եւ սկսան նոր ցեղասպանություններ կործվել։ Հետևաբար աղոթենք արփարցյալն Աստված, ինչպես քիչ առաջ Պետրոս Արաքյալի նամակը, որ գարտացվեցավ առաջին նամակի 5-րդ գլխու մեջ, գսե ձեր հոգերը Տիրոջ վստահեցեք, դերը զորավոր է, եթե Աստված մեր կողմն է, գսե ով է մեզի հագարակ։ Թող Աստված օրհնե բոլորդ, լուսավորե հոգիները բոլոր նահատակներուն եւ նչեցյալներուն, եւ ցես բոլորդ եւ մեր հայրենիքը զորացնե եւ պաշտպանե։